Ես խնդրում եմ թույլ տալ իմ օրենքով հասանելիք 100 օրը լրություն ծրագրային մասով։ Եթե օպերատիվ հարցեր կլինեն, կապած համակարգի հետ սիրով պատասխանեմ։ Երկրի ղեկավարության կողմից եւ վարչապետի եւ նախագահի կողմից մտցել եմ առաջարկ եւ որից հետո եղել է նշանակումը։ Որևիցե կադրային մեծ փոփոխությունների չեմ պատրաստվում, ինչեւ ծրագրերը պատրաստ չլինեն։ Բոլորտում այնուամենայնիվ խնդիրներ կան, բազմիցներ կան, դատարձել, բարձրացել։ Միանշանակ խնդիրներ կան, ես այդ խնդիրներին կաջատեղյակ եմ, որպես այդ ոլորտի ճակատում ամենօրվա աշխատանք ունեցող անձնավորություն, և այդ խնդիրները խմբագրելուց հետո կլինեն հստակ ծրագրեր։